پارچا بدیم بردشی آنتن نویه شامانه برما انترنر منک اصول بودور سواخ بلین اوگوستو سی تاسنان نشلو بار برما سبری هشتوتان داشنگوری هاور یریکی اوف داره دارسه هیما یس کزه ایمی داشنگوری ماسی ناولی مادر ماسه خوزک کخان سنگ بارو Abrahamianin, ով ավելի մանրամասը մեզ կներկայացնի ու կասի խորհրդի կապը այսօրվա կատարվող ամեն քաղաքական իրավիճակի հետ։ Մինչ այդ ես ուղղակի կուզեի այսպես հպանցիկ մի քիչ պատմական բան կատարել էքսկուրս, որպեսզի մենք հասկանանք, որն էր Սևրի դաշնագրի ուրեմն անհրաժեշտությունը, ինչու առաջացավ դա, մինչ այդ ինչ է կատարվում աշխարհում։ Ուրեմն կա տեսակ է, այսպես ասենք, որ ամեն 2000 տարի մեկ փոխվում են ցիվիլիզացիաները, եւ ամեն 2000 տարի մեկ նոր մշակույթ, նոր ամեն ինչ, աշխարհակարգական կարգը փոխվում է։ Հիմա այս այսպես կոչված Քրիստոսի ծնդից հետո այդ 2000-ամյակը շատ բուրը ընթացավ, մենք ձեր հետ պատմությունից ծանոթ ենք, պատերազմներ, ինչ-որ մարդիկ տերիտորիաներին նվաճում, պետություններ էին ստեղծվում, և ահա այդ բոլորը 19-րդ դարում մտավ մի նոր փուլ, որը պետք է իր հետ բերեն մի նոր աշխարհաքաղաքական քարտեզ, այսինքն արդեն մինչև 21-րդ դարը 200 տարի առաջ արդեն սկսվել էր նոր աշխարհակարգի ձևավորումը, և 19-րդ դարի սկզբից արդեն սկսվեցին նոր հարաբերություններ բոլոր պետությունների մեջ, հատկապես այդ հարաբերությունները Ռուսաստանի, Թուրքիայի հետ են բոլորս պատմությունից շատ լավ ենք հիշում, 28 թվականի Ռուս-Թուրքական պայմանագրերը, 13 թվականի պայմանագիրը 1800, և այդպես գաք մինչև հասնենք արդեն 1900-ական թվականները, և 1900-ական թվականներին արդեն 4-7 թվականներին Անգլիայի, Ֆրանսիայի և Ռուսաստանի միջև ստեղծվեց ռազմաքաղաքական մի միավոր, որը կոչվեց Անտան, և ահա այդ միավորը դեռևս մինչև առաջին համաշխարհային պատերազմը արդեն սկսել էր ծրագրել, թե պատերազմից հետո ինչ նոր աշխարհաքաղաքական իրավիճակը լինելու աշխարհում, և այդ աշխարհաքաղաքական իրավիճակը բերեց, հասցրեց նրան, որ հետո արդեն 12 թվականին արդեն Սարգսը և Կոն սկսեցին առանց Ռուսաստանի, Անգլիան և Ֆրանսիան առանց Ռուսաստանի սկսեցին իրար հետ համագործակցել և իրար մեջ բաժանել նոր տարածքները, նոր աշխարհաքաղաքական քարտեզ ստեղծել։ Ահա եկանք հասանք մինչև 14 թվական առաջին համաշխարհային պատերազմ, առաջին համաշխարհային պատերազմում գիտենք, որ Թուրքիան պարտված կողմ էր, և Թուրքիայի պարտությունը, որ Թուրքիան դուրս մնաց առաջին համաշխարհային պատերազմից, մենք ամսի 4-ին այդ մասին խոսեցինք, դա տեղի ունեցավ Արարայի ճակատամարտում, որը 5000-անոց հայկական լեգիոնը 12000-անոց թուրքական ջախջախեց այդ բանակը, և այդ օրվանից արդեն Թուրքիան դուրս մնաց առաջին համաշխարհային պատերազմից։ Պատերազմից հետո արդեն, իսկ այդ ամբողջ ընթացքում հայկական ուրեմն քաղաքական դաշտը ակտիվ գործում էր, և հատկապես Պողոս Նուբարը, որը արդեն տարբեր բանակցություններ էր վարում տարբեր եվրոպական պետությունների հետ, և արդեն Հայաստան պետության սկիզբն էր դրվել, որը 20 թվականին դեֆակտո և դե յուրե ճանաչվեց, և ահա դրանից հետո այդ ճանաչումը ստանալուց հետո Ազգերի լիգայի կողմից նա ճանաչվեց, 20-ից ավել պետությունների կողմից, և արդեն Սանրեմոյի հաշտության պայմանագրից հետո արդեն կայացվեց Վիլսոնի իրավարար վճիռը։ Հիմա եկեք գանք հասնենք ուրեմն Սևրի հաշտության դաշնագրին, և ես սիրով խոսքը փոխանցեմ ձեզ, պարոն Աբրահամյան, որպեսզի դուք դաշնագիրը ավելի մանրամասը, սա ընդամենը այսպես պատմական էքսկուրս, որ պատկերացնենք, ոնց եկանք հասանք դրան։ Շնորհակալություն դարձնեմ ձեզի, իմ պարշավետ, ընդհանուր միջոցները դասեցիք, և մշուշտ պետք է նշենք այստեղ, որ մայիսի 15-2019-ը Պողոս Նուբարը ստեղծեց Միացյալ Կառավարությունը, և այդ Միացյալ Կառավարությունն է, որ ներկայացնեց մեր պատվիրակությունը, որպեսի աստանդվի
Սարեմոյի կոնֆերանսի համաժողովի ժամանակ Սևրի Թաշմանդիրը դեյյուրե ընդունված, դեյյուրե կնշանակե օրինական ցեղով, ընդունված մի պետականությունը, որ կարծես հրի մեդևը հիզգոմ են բոլշևիկները, սկսել են մտնել մեր տարածքներում և բաժանել մեր պետականությունը։ Հիմա, կամ կընդունենք այդ բաժանմունքը, կամ չենք ընդունենք։ Օրինակ, որպես Արմենիան Հայաստան, մենք մեր պետականության բաժանմունքը չենք ընդունում։ Այդ համար չենք ընդունում, որ այսօր Հայաստան բաժը օգտագործում է իրեն ներգրավելու համար։ Որովհետև Հայաստանը, ինչպես ճանաչվեցավ այն 20, այդ կարծես դե որ գտնվի իմեդենս։ Այսինքն թե կնշանակե, որ նույնիսկ եթե մեզ կերտան, նույնիսկ Արցախը կարա իրեն գոչել որպես Հայաստան, ինչու՞ չէ։ Հարցը հիմա մենք չենք ընդունում 1921-ը, ինչ կատարվեցավ մեր անդեմ, և մենք չենք ստորակում և մենք չենք վավերացնում ինչ կատարվեցան։ Ասենք թե մենք չենք ընդունում, որ մեր պետականությունը բաժնվեցավ մաս-մասով գլոր-գլորով։ Եվ այդ իմաստով նա չենք ընդունում, որ Արցախը առանձնացվեց մեր պետականությամբ։ Մենք չենք ընդունում, ասենք ես որպես նախագահ երբեք չի ստորագրեցի կամ չի հայտնագրեցի նույնիսկ այդպես մի բան, որ Արցախը անջատված է մեր պետականության։ Եվ մենք այդպես պիտի մենանք, որովհետև Արցախի հարցը գտնվում է մեր ազգային սահմանադրության ներս, ինչպես Նախիջևանը, վերջին օրերը բավական նույնիսկ երեք զեկուց նա ստացանք, ասենք թե դանախազմը, որ պարոն Արայիկ Հարությունյանը տիմեց, դանախազմը, որ պարոն Արայիկ Հարությունյանը տիմեց, ինչը չի ներկայացնում Արցախի իրավանական և պատմական իրական վիճակը։ Ինչը չի ներկայացնում, որ Արցախում կատարվեցավ Ադրբեջանի, Ազերի, ուժերի կողմեն տարբեր ջարդերը։ Ինքը չի ներկայացնում, որ Արցախը արդեն 1920-ից ի վեր դժվել է և մի քանի պատերազմներ են կատարվեցին Արցախի տարածքում և այդ պատերազմները ոչ հայտարարված որպես պատերազմ կատարվեցին նույնիսկ քաղաքացիական ժողովրդի դեմ։ Եվ եթե ժողովուրդը ինքը իրեն ոգի չի կարներ և ինքը իրեն չի պաշտպաներ, այսօր Արցախի ժողովուրդի մեկ մասը նրին չարտած կրնա Ադրբեջանի տարբեր սիմպաթիաների կողմը։ Այդ համար ամեն ինչ պետք է աշխի անել։ Սևնի Թաշմանդիրին ինչ որ հիմա կկատարվի մեր երկրում դեմ։ Եվ կտեսնանք, որ ամեն ինչ կդադարվի շրջանցնելու համար Սևրի Թաշմանդիրը։ Օրինակ ցույցի, 1988-ը, երբ Արցախի կողմեն որոշեցին միանալ Սովետ Հայաստանի հետ, այդ որոշումը չի ներկայացված ընդհանուր Արցախի ժողովրդի հանգամանքի մեջ, ընդհանրապես չի ներկայացված։ Ամեն ինչ ասենք թե մտածեք այնպես ներկայացված է, որ իբր թե մեր պետականությունը, Հայաստանի պետությունը սկսում է 1991-ից, ասենք թե ինչ որ պատկանավեսա մինչև 1991-ը, ոչ մի ցեղով չի ներկայացված և չի պաշտպանված քաղաքական ուժերու կողմը։ Ինչու համար այս։ Ինչ կա դարձավ, որ
մենք ստիպված պետք է ընդունենք մինակ օրինակ Ալմատայի հայտարարությունը։ Ինչ պատահեց սա։ Ասենք թե անցյալը, բոլոր իրավունքները, որ մենք ստացել ենք, ինչու մենք պետք է հաշվենք։ Եվ փոքրուսով, որ մենք պետք է հաշվենք։ Անշուշտ, ուրիշ բան կա, որ օրինակ մենք որպես ժողովուրդ, որպես ազգ, մենք գտնվում ենք։ Այդ քննիկությունից ամեն ինչ կկատարվի, որ մենք հրաժարվենք այդ քննիկությամբ։ Ինչու՞ համար։ Ասենք թե մենք ունենք պատմություն, հազարավոր տարվա պատմություն ունենք։ Ինչու՞ մենք պետք է հրաժարվենք այդ քննիկությամբ։ Ինչու՞ մեզի կներկայացնեն էթնիկական ձևաչափի մեջ, կամ փոքրամասնության ձևաչափի մեջ, եթե մենք բնիկ ենք և ազգային, ասենք թե ոչ միայն ժողովրդի պես, ազգի պես հետ հավատացողը։ Այստեղ Ադուրամյան, Սևրի տաշնակիրը, Սևրի տաշնակիրի մեջ ամեն ինչ նշված է։ Ադուրամյան, մենք որևէ իմաստ չունենք հրաժարվելու, որ նշված ենք Սևրի տաշնակիրի մեջ, անիմաստով ավերացրեցի Սևրի տաշնակիրը։ Պետք է հասկանանք, որ ինչ է տարբերություն տաշնակիրը և պայմանակիրը։ Ընդհանրապես պայմանակիրը գտնվի երկու անձի միջև։ Այս տաշնակիրը ինքը մի քանի պետությունները ստորագրեց։ Այդպես չէ, որ տաշնակիրը միակ երկու կողմանի պայմանավորությունն է։ Ադուրամյան, այդ տաշնակիրը, որ ստորագրված է, և որևէ չափով պատերազմված է տարբեր պետություններու կողմեր, ուժ ունի մինչև այսօրը։ Հիմա, որ հայերը հրաժարվեն, որ հայությունի որևէ քաղաքական ուժը հայության կողմեր հրաժարվեց Սևրի տաշնակիրին, մենք ապրիչապես գիտենք ինչի համար։ Օրինակ դարձեցի Ռուսիայի մեջ, այստեղ տարբեր քաղաքական ուժեր կան, լրիվ ասկերի հայությունը, Ֆրանսիայի հայությունը, լրիվ հրաժարվել Սևրի տաշնակիրը։ Մեր մեջ քաղաքական խնդիրներ պատահեցան, որովհետև Պողոսն ու Բարը կներկայացնեն Արմենիան Հայաստանի հայությունը։ Այս խնդիրները եղել են Անգլիայի և Ֆրանսիայի միջև, որովհետև Ֆրանսիան անմիջապես որ տեսավ, որ հայերը ուրիշ ճանապարհով գտնային, անոնք Ֆրանսիան որոշեցին ուղղակի ձևով Քեմալիսները նստել և պայմանավորվել։ Միջապես ինքը օգնեց Մուստաֆա Քեմալին և Մուստաֆա Քեմալին հետ պայմանավորվեցին։ Ինձ Ռուսաստանն է գար, որ Ռուսաստանը առանձին մնաց, Սևրից դուրս մնաց, և Ռուսաստանը մինչև այսօրը որևէ չափով Սևրի տաշնակիրի դեմ է։ Այս որովհետև Ռուսաստանն չի ընդունեց, բայց ադամեն ինչ հաշվի առնելով մենք մենք հաշվի առնենք մեր շահերը։ Եվ մեր շահերի համապատասխան Սևրը շատ կարևոր է մեզ համար։ Հիմա սա չի նշանակել, որ մենք չի պետք է նստինք և միշտ պետություններ ունենք խոսել։ Մենք պետք է նստինք և խոսել։ Եվ մենք պետք է ասեմ ձեզի, որ մինչև Պարսկաստանին են պետք է նստինք և խոսել։ Որովհետև Պարսկաստանը, նայց է, երբ ես քիչ առաջացի ձեզի, որ երբ Երևանյան իշխանությունը հայտարարել, որ Հայաստանը պիտի ունենա արտասանը 9800 քառակուսի կիլոմետրը, և ես ասի ձեզի, որ չի նշանակել, որ մեր շրջունիկ տանգում ընդնել, ինչ կնշանակել։ Կնշանակել, որ Ղարաբաղը, որ որևէ չափով արտասանի մասը միանա Երևանյան հանրապետությանը, տոնելով Սյունիկը Ադրբեջանը։ Ասկեցակ է նստատեց։
Որովհետև ընդամուր այսօր ընդամուր միջակայքը այդպես է, որ նույնիսկ դապը Հայաստանին է, բանի մեջ կմտնի, քաղաքական, որպես քաղաքական խնդիր ունի. Աշուշ անիմաստով է, որ Հայաստանը անմիջապես պատրաստ է ստեղծել պատմում, եւ անիմաստով է, որ ամեն ինչ գնե Հայաստանը Երևի սապանը պաշտպանելու։ Ասենք թե ինչ ուզեմ ասել։ Հարցեր կան, որ մինչև այսօր պայմանավորության մեջ են, բայց մենք դեռ չենք պատրաստվել։ Հանրապետական գիտակներին շատ դժվար վիճակ է։ Այո, մենք կարդանք հանրապետական մի խնդրի վրա դապված Արցախի հայության անկար միջակայքը։ Պետք է հասկանանք, որ Արցախի հայությունը երբեք չեղավ եւ չի լինելու մեր կողմը Ադրբեջանի գոյերի փոխհամաստության։ Բանա ապահայական խաղերու մեջ ներգրավված են որպես իբրդե էթնիկական կամ չենտիների դեսակ փոխհամաստություն, մուշի կամ ենք չենք ընդունում, որ դա մուշի կամ բանի կամ գոյերի պատվիրակությունը, որ ապահայական խաղերը գրոսախան այսօր, ամանքի կարգավիճակի միջոցով։ Ենք չենք համաձայն չենք, որովհետև մեր մուշի, մեր բանի կամ խոյևը Արմենիան Հայաստանի տարածքի ներկայացուցիչները անում գնիք է և երբեք անում փոխհամաստություն չէ։ Բայց ավելի վատ է, իրանք ուզում են հայկական համայնքը դարձնեն սկյուտ, թուրքահայ սկյուտ, այդ ծրագիրը վաղուց իրանք ունեն և հիմա էս խաղերին իրանք եկան էդ ծրագրով։ Եկավ Ստամբուլը, Ստամբուլին էդ մուշը բանը, դա արդեն լրիվ հակառակ հայկական ծրագիրը։ Հնորավար, նորեն ասեմ, Արցախի հայությունը այսօր պետք է, անդիմադրությունը պետք է շարունակվի, և Արցախի հայությունը ինքը պետք է հասկանա, որ իր լուծումը կգտնվի իր դիմադրության մեջ։ Սոված ժողովուրդը չի կարա ենթադիմադրել պարոն Աբրամյան։ Հիմա Արցախում այնպիսի իրավիճակ է, ես սկսեմ իմ ընտանիքի անդամներից խոսեմ, մայրս երկրորդ կարգի հաշմանդ համա, ոչ ոք չունի, իմ երեխաները առաջի պատերազմին են, զոհվել, հայրս չկա։ Հիմա այդ կինը չունի փայտ, բարելափայտ։ Բոլորս է գիտենք, որ անտառներն էլ վերահսկվում է, այդ անուններ մեջ է ընդունդա, դրանց կողմից է վերահսկվում։ Հոսանքը ժամանակավոր է, նաև ու գազել չկա։ Հիմա մայրս չունի ոչ մի էլեկտրական սար, որ նույնիսկ մի բաժակ թեյ իր համար պատրաստի։ Ու մորս օրինակով բազմաթիվ մարդիկ, որ մատնված են բացարձակապես սոցիալական ու ասենք ուտելիքի սուղ պայմանում։ Ոչնչացման են գնում։ Հաստորեն Արցախը հիմա 21-րդ դարի ժամանակակից ավելի ցիվիլ ձևով դանդաղ ցեղասպանություն է գնում։ Ինչպես միջև հիմա աշխարհը չգիտի Մարաղայի կոտորած փաստը, Շահումյանի կոտորած, Մարաղայի կոտորած, որ այդ փաստերը չգիտեն։ Եղնիկների մեր կորած տղերքը, քանակով ամբողջ գունդը, կարոտի գլխավորությամբ, որ մինչև հիմա դա չկա, չկա ներկայացնող, հիմա ով պիտի ներկայացնի, մենք կործանվում ենք, կործանվել ենք, մենք 80% Արցախը կործանվել է, վերջի շնչի ջիգերի մեջ է, կործանվեց մի պետություն, կործանված է, չկա, վերջի թելն է, պոկվում է Արցախ պետությունը, ինչպես ժամանակին ասեք մեր Մրցյան Հայաստանը կործանեցին, չկա մի ուժ, որ կանգնի ասի հիմա գործնականորեն բոլոր կուսակցությունները, եթե դու հայապաշտ եք, պետականամետ եք, ուզում եք ձեր պետությունը փրկել, ուր եք դու, մինչև հիմա, քանի կուսակցությունը եկել միավորվել հանուն ազգի հանուն պետության, չկա նման բան։ Լավ չիմաս կնարձեզի, որովհետև ես մեր կուսակցություններից ոչ ոք է չմիացավ Հայաստանում գործող բազմակուսակցությունները։ Մեկը մյուսին դեմ են գնում,
bun imasă, petrețiune părchelio, azgă părchelio, vor să alor și ca, vor mi-a vorbe, mi-a banbe. Ișe sem, este, ne esem, să zicem asta, la vor vedem, are mediana asta, ame nici că ne se zic, mi-a vorbe. Ce? Ai Hai, asta nici ceva. Ce, hai, այս նարի ու կինար կանողացան, որ մեր է միազորդում ստացան ձեպով է, երկրորդը, մինչև արդեն մի կես տարի է, որ մենք պատերը կպանանք եվ ու կատարանում, և պատերը ընդունված է, ողկերը ընդունված է, ես չեմ ասկանում, իմա ինչ մնա� Իմի երաշխիքը այսօր, մինչև այսօրը Հայաստանի անհրադեպությունն է, Երևանի իշխանությունն է, իմա եթե Երևանի իշխանությունը չի կարա երաշխիքը դնա Արցախի հայության անվտանգության, սա պետք է արդեն հստակացվի, պետք է բացվի, պետք է բացվի ամբողջ հայության կողմը, այստեղ կուսակցության հարցը չպետք է Da, arăt imediat la asta, deci, încă întunecim Arțafi Icoroșman din Alucă. Aștept și întunecim Arțafi Anjanmană, Arpegea Arțafi. Am să-l dat unii e foarte Andrei Pirin Johorută, că se vede Tuzga. S-a optat mai de Ես ամենիշ բան է ներկայացված, այսօր ինչ որ մի բան դարձվի, երկու տարի առաջ ես ներկայացրեցի, եվ ես էի ինչ պիտի մատայի, եթե լաչինի ճանապարհը կգտնեմ. Ինչ ես ինդի ամպեսպան չի գինել։ Իմա ես նարատսեմ ինչ պիտի կատարվի կատարի։ Այս մեկ պան բետեցեմ, ամեն ինչ կապմածեմ մեզ եմ։ Մեն ինչ եմ որոշում այսով, ամպես պիտի գինի։ Եթե պատ մականորե չեիք գալիս 21 թվականը, պատմականորեն Արցախները պահանջեին, ոնց եղել են Արևմտյան Հայաստանի մաս, նորից նույնը լինի, որպես Արևմտյան Հայաստան, արդյոք հնարավոր է, ես փրկությունը արդեն եձև եմ տեսնում։ Փրկությունը է, որ պիտի մեր տարածքները Era tarsnek. Ուրիշ բրկություն չի գա։ Մենք ունի հայրենիք, մենք Արցախը մերն է, մեր տարածքը պետք է վրա տարսնենք։ Եվ մենք չի պետք է թողնենք, եվ մեկ հատ գամուրջը չի կարա մեզի կայնեցնել։ Մեկ հատ գամուրջը չի գնա մեզի արգիրը, որ մենք մեր ժողովրդին ենք միանանք։ Այդպես բան չի կա, սա իրական ձևով մենք ոչ մի պատերազմ չենք խայտանալու, բայց մենք չի գտնա պատերի, որ մեկ հատ կամուրջը հարկին է, որ մենք միանանք մեր ժողովրդին ենք։ Իրավաբանորեն։ Չէ, ոչ մի նա իրավաբանորեն։ Անվտանգության իմաստով, անվտանգության իմաստով։ Այդպես բան չի կա, իմա երաշխիքը ով է, Արցախի երաշխիքը ով է, Արցախի երաշխիքը առաջինը Հայաստանի անհրադեպությունն է, Հայաստանի անհրադեպությունը դե-ֆակտո, ասենք ոչ օրինական ձևով, հրաժարվել է այդ երաշխությունը Արցախի ժողովրդի հետ կապ. Այս սա մի քանի օգի որոշումներն են ոչ ընտանում ժողովորդին։ Ամեն ինչ կսկսել է
aș fi charmelo, asta fi miatsumă Hayastani vet 1985. Mezi amal inche, garevor. Arachina, adora mai da da khazi, da da khazi. Zeghutsa, chi pordu batmaga khatmaga iravanagan amenichov. Chi pordu. Esente damuma mider vor ayo aisor Arsafi jomurtă ce raspanuteam de la închidare. S-a scățat însă. Mec pastavor se pe cușuneic ascâna cu apar în hântiră. Hântiră, aisor, nici pe scunze, me jomurti ambudan cuțiună, abovelu apar, nici unic tălelu. Atel așpană imanumă merdicată. Իմամ մեն ինչ ունինք դնելու, աշխարը իմանումա, Եվրոպան իմանումա, Մարդը իմանումա, ամեն դեղ իմանա մեր միջակը, մեն այսօր ինչ ունինք դնելու, ադ է հարցը, եվ իմա… Բնիկի հարցը պտի դնել, հետը չի Այսօր բնիկի հարցը պետք է դնենք, որպես բնիկ հայերն ենք, ընդեղ ապրող ենք 1000 տարվա։ Այս մենք չենք կարող ապացուցենք, որ այս Ադրբեջանը 100 տարվա կենդանի է, նոր է եկել դարը։ Չենք կարող ճիշտը անցկացնենք, իրանք սուտը փողը անցկացնում են, մենք մեր ճիշտը չենք կարող։ Չէ, մենք հասկացեցինք, որ ճիշտ գարկում է։ Եվ մեր բողոքները տակավորության մեջ են։ Դա սահմանավոր է դիտի ապա։ Չէ, ամենիշ, մենք ապուզում Խոսքի մեջ ասում է ճանաչել Արցախի անկախությունը։ Արցախը նոր է անկախանում։ Արի սկսենք տեղից։ Մենք պիտի աշխարհին ապացուցենք, ֆիքսենք, որ մենք անկախացել ենք։ Սովետական միությունը փլուզվել է, մենք անկախացել ենք առանց Ադրբեջանի։ Ադրբեջանը անկախացել է առանց Արցախ։ Չեն խոսում դա։ Հիմա այդ ֆակտը թողել են, այդ պարտական իրադարձությունը թողել են ունի կողմ։ Բերեկենի չի շատ պատկեր են թողել, եթե Հաշենի խորհրդանքը սա թողել։ Այդ կողմից ստորագրված է փաստաթուղթ, որ Հայաստանը իրավունք չունի Արցախի մեջքից մի կողմ գնալ, Արցախի ինչ-որ մի բան անի, ինչ պայմաններ լինում է լինի։ Նոր տվի ստորագրել է թուղթը, բայց ինքը չի օգտագործում է թուղթը։ Մենք այնքան թղթեր ունենք, որ թղթերով աշխարհի բերանը փակում ենք ու նորից մենք մեր կարգավիճակի մեջ ենք ուզում։ Իսկ եթե մեր… Իգին, նայեցեք, առաջին անկախանալը նշանակել, որ ուրիշ մը ֆիզիկը ճանչնա որպես անկախ։ Իմի պես թվում է, որ մենք անկախացած ենք եւ այս 30 ուրիշ որ չես կարա անկախանալ։ Դու նարաս հայտարարություն ունես, ինչպես որ Կիլիգյան հայտարարել է անկախ պետություն օգոստոսի 4-ը, բայց եթե չի ճանաչված անկախությունը, դու անկախ չես։ Բայց դու չէ պետք չունեի անկախանա, որովհետև դու 1920-ին Հայաստանի մաս էր կար, Հայաստանի մաս էր կար։ Հիմա ինչի՞ պիտի անկախանաս։ Ասենք դե Ստալինը քեզի անջատվեցա, քեզի անջատվեցա մեր Հայաստանը, դե ինչ պիտի անկախանաս։ Դու պիտի միանաս, էլ միացել ես իրական։ Ադրբեջանի կազմից սովետականից։ Այսօր քննարկում ես այդ հարցը, որ ասում եք սովետը քանդված, սովետից անկախացավ։ Ուրեմն այդ նշանակում է ընդունում է սովետ 21 թվի Ստալինի մտցնելու փաստին համաձայնվում է։ Բայց որ 20 թվին Պողոսյան բանի քարտեզի հիման վրա ինքը Արևմտյան Հայաստանի քաղաք մեջ է։ Ու այդ ես այսօր քննարկում։ Չես ուզում ընդունել, հետո մի կողմ էլ ասում ես
vor sovete khandvela urema ankakhatsin. Ba hima agar zer kartika hakadruma meke miusin. Na drunan chisht haskanum chisht ase hima Azerbaijan-a dranova che arashnutun vor lernay Karabakh-a imna. Azerbaijan-i ishael jellelov pastov arashnutum ma. Բայց ես չի նշանակ, որ դու քո պատմական, որ ավելի հիմնավորա, շահերը պտի թողես, բարձի թողի իրան շահեր ջերներ, որ պասե կնարգ ես։ Երևանի իշխանությունները 30 տարի մինչև առ այսօր եսուրվա իշխանությունը նույնիսկ չեն փորձել այդ հարցին լրջորեն մոտենալ ներկայացնել աշխարհին, չեն փորձել, ոչ թե չեն կարողացել ոնց որ մարդին ասում, այլ չեն փորձել, որովհետև ինչ մեզ այլոպոր դրուսնա դակում է ստուգում, չեն փորձել, որ փորձածներ ներուսը չեն ստուգի, եղբայր, պարոն Ամրան միշտ ասել է, ասում են չենք հասկանում մենք ով ենք, մեզ ինչ ա պետք, ինչ ենք ուզում, նստել ենք անիմաստեղը հակադրող հարցեր ենք քննարկում. Ես էլ ժամանակին եմ դեպի մտածում։ Ես երկու ֆակտներ մեջտեղ եմ բերում, որ մեր ազգը, մեր իշխանությունը կարա ամեն փաստաթղթով է լրիվ դրանց բերանը փակի։ Չէ, այն որ մեր շահերի բխում ու ավելի հիմնավորա ու ավելի վաղ է եղել կայացում, մենք դրանով պետի շարժում ենք արել։ Դա արդեն դոգմատիկ։ Դրանց հետո Ստալինը ինչ են արել, բռնել, կծել են, մենք մեր այսօրվա քննարկածը նշանակում է համաձայնություն ենք տալիս իրանց առանձին հետ։ Հիմա ես մի կողմից երկում եմ, մի կողմից համաձայնություն եք տալիս քննարկելով այս վիճակը։ Չի կարելի դեր։ Մենք որն ա մեր շահերից բխողը, որն ա մեզ պետք։ Չէ, իսկ մի հատ բան էլ հարցեր կա, որ դուրս ա մնում, Ադրբեջանը ինքը որպես պետություն ու կողմից ա ճանաչված։ Ոչ ոքի։ Բոլոր տարածքներում մենք ունենք մեր հաղթաթուղթը, բայց օգտագործող իշխանություն չունենք։ Ուրեմն եկեք սրանց հետո մեր ավելի հին վաղ կայացած, մեր ազգային շահերից բխող ու մեզ համար պայքար մեջ ավելի դյուրին տարբերակի վրա ֆիքսենք ու մենակ դրանով աշխատենք։ Ես մեղավորություն եկել է երկրորդ դեպքում։ Ոչ չդու մենք դրանից հետո առաջինի բաները չվեկանավ իր վրա, հենց այդ օրվանից արդեն ֆաշը։ Առաջին արդեն չկար, ես երկրորդ ստեղծին առաջինի մասին բաշխում։ Մենք մեր ազգային ընդունած վճիրն ու փաստաթղթերը թողել ենք, օդալի ընդունածը մեր փոխարեն ընդունածի վրա ենք աշխատում։ Հիմա ադրաբար մենք այնքան ենք առանց խաշքի արդենք, որ առաջին մեր դիմադրությունը, մեր առաջին պատերազմի դիմադրությունը և մեր հայրենիքի ազատագրումը, ինչպես որ ազատագրեցինք, շատ վախեցան, աշխարհը վախեցան։ Երևը մենք գտնան կաշկարնեն, որ իսկապես Կարմանջարը, Հերձորը, ամբողջ տարածքները մինչև Արասկետը մեզի կպատկանել, իսկապես միավարական և օրինական ցեղով մեզի կպատկանել։ Եվ ամեն ինչ ըլի, որպեսի մանավան Հայաստանը, սենտե սել քանդելու համար ադիրավուկներով, որ մենք վերականգնեցինք։ Եվ ոչ մի կապ չունի մեր միացում և մեր ընտանուր ամբողջականության հետագանությունը, ոչ մի կապ չունի։ Եվ եթե կուզեք անդախանալ, անդախացեք, մենք չենք խառնվել։ Չէ, մենք չենք խառնվելու, մենք չենք անկախացեք, տոբելությունները ճանաչման ձեզի, մենք չենք խառնվելու, բայց իրականության չէ սա, ֆոկուս մնա, ձեզի խապեցի, տեսնենք
Destek dadavorutyuneru zamanak dadavorneru inch pidi patasxanen Ձեր իրավունքներու համար պատասխան։ Եսենք դե դա մենք գոմ ենք դատավարություններ միջազգային։ Մի զգոմ են Արցախի նախագահ դիմումը, դատախազմը, որ դատախազմը չի անդրադարձավ մեր իրավունքներու պետքականությանը։ Ինքը միակ անդրադարձավ, որ այսօրվա վիճակը, որ ցեղասպանության վիճակն է։ Բայց ինչպես եղավ, որ մենք ինչպես եղավ, որ Ադիջանը դիտել եմ փաստը։ Եվ սա էլ ամենին բարևորը։ Այսինքն ինչ էին ֆրանսահայերը։ Ֆրանսահայերը երբեք առանց պաշտպանելու Արմենիան ազգանի հայերուն իրավունքները աշխատեցան, որպեսզի Եվրոպ պարլամանտը ճանաչումը ներկայացնի, որ ճանաչեցին ցեղասպանություն 1987-ին, այս երկրորդ կետը նշված է, այս այսօր հայերը ոչ մի իրավունքներ չունին բանաստեղծելու ու երբեք պահպանել այսօրվա Թուրքիա դիմաց։ Եթե ֆրանսահայերը շատ ուրախացան, ճշտել են, մեր ընդհանուր նպատակը մեր ամբողջականությունը պահպանելն է, և մեր ամբողջականության պահպանելու համար մենք երեքակ կետի վրա աշխատել կարելի է, որպես Արմենիան Հայաստանը, դիվանագիտական կետերը և Մարտի և տարբեր ադյալներում դիմաց, իրավանական կետերը դատավորություններու միջոցով քարտապարտելու համար Ադրբեջանը և Թուրքիա, և երրորդ կետը անվտանգության իմաստով, որպեսզի մեր ժողովրդի անվտանգությունը որևէ չափով ապահովված է, համապատասխան մեր հնարավորություններում է։ Բայց մեր հնարավորություն խնդիրը է, որ հայությունը պետք է ինքը ոտքի կայնե։ Այնպես չէ, որ միակ նախագահն կամ միակ մեր կառավարությունը պիտի ոտքի կայնե կամ մեր խորհրդարանը։ Ամբողջ հայությունը պետք է ոտքի կայնե այսօր Արցախի հայության ազգովի միավորվելու մեջ ամենադժվար ազգովի առանց բացառի չէ։ Նույնիսկ առանց միավորել, Արցախի ինքնակազմը կարող է միավորել մեզ։ Արցախի ինքնակազմը ինքը ինքնակազմը որպես քրտին դրա ամբողջ հայությունը միավորել։ Նայեք Ֆրանսիայի հայկական ինքնակազմը, գիտեք ինչ էր նոր նորը այս անցյալ շաբաթ նամակը դեպի Եվրոխորհրդում, որպեսզի Ադրբեջանը դուրս գա Եվրոխորհրդի անդամակության։ Այսինքն եթե ինքը դուրս գա Եվրոխորհրդի անդամակության, կնշանակի որևէ չափով, որ մեր օղակները Արցախի հայության օղակները զերո գտան։ Հասկացաք հիմա խնդիրը։ Ասենք թե մենք աշխատում ենք մի օղակյան, այդևը խոփում են մեզ։ Ուրիշ Արցախի հարցը կարա բոլորս միավորել հիմա, որևէ մեկը օղակ։ Այդ կուսակցությունները պետք չէ մի Աբրամյան ջան, որ միավորվեն։ Կուսակցությունները չեն թողում միավորվելու։ Ինչ է դեմ ասում, կուսակցությունները կանեն։ Ինչ իրանք ձեր կողքից չի ճանաչում։ Դեմը չեն գալքյան, մենք այսօր դիշանակ ենք իրիկունը, մենք մեր զումը ունենք միջազգային դաշտ ընդդիմելու վրա։ Նայեք, մի ժամանակ պետք է գա, որ ֆիզիկապես հասնենք այդ երկուսին։ Ֆիզիկապես։ Գոնացքի օրենքով։ Ուրեմն շատ շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Շատ շնորհակալ եմ։ Դուք ունեք տարբեր առիթներով էլի կքննարկենք այս հարցերը։ Այնպես որ այսօր այս քայլն առաջ է, շնորհակալություն հայտնենք եւ ձեզ եւ ներկաներին, որ մասնակցեցին քննարկմանը։ Շնորհակալություն բոլորիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առայժմ։ Մասնակցեցին մեր նպատակների հետ։